լուծում իրականում կոռուպցիա եւ ստվերը դա այն հիմնակարերն է, որոնք որ ամբողջապես համարյա չկա քաղաքական ուժ, չկա անհատ քաղաքացիներ եւ ողջունելի որ Հայաստանի Հանրապետության նախագահն նաեւ նույն ձևի մտահոգ է այդ խնդիրների լուծման մեջ, իսկ կառավարության գործունեության ծրագիրը նպատակողված է թե մեկի, թե մյուսի կրճատմամբ, ինչպես նաեւ մեխանիզմների ներդրման առումով, թե ընդհանուր հայեցակարգային մոտեցումների, թե կոնկրետ միջոցառումների ծրագրով, թե կոնկրետ մեխանիզմներով ներառված է, եթե առիթ կլինես ծրագրերի կետարկետերը կասեմ։ Այնպես որ հուսով եմ, որ կառավարությունը ձեռնամուխ կլինի այդ խնդիրների լուծման, այսինքն չի էլ եղել որևէ մեկ կառավարություն, որ չփորձի այդ խնդիրները լուծել, բայց ոմանք մի քիչ շատ է ստացվել, Դատելով նրանից, որ Կարեն Կարապետյանը հենց առաջին օրը հայտարարեց, որ շատ վատ վիճակում է տնտեսությունը, նախորդ բոլոր կառավարությունների մոտ բացարձակ չէր ստացվել։ Գիտեք ինչ կա գնահատման այդ մեխանիզմների ինչի մասին, որ մենք խոսում ենք, ամենը դպս ստում է, որ կառավարության ղեկավարը ինքը չափորոշիչներ ունի։ Մենք ամեն տարի ամենայն դեպս պետական բյուջեի կատարողականի մեջ, ինչպես նաև պետական բյուջեի ծրագրավորման մեջ, հարկերի հրապարակության մեջ, երբ որ վարչարության գործիքը մենք բարձրացնում ենք, ասում ենք, այս կամ 0 կետով, կամ 0.1 կամ 0.2 կետով դրված է դա վարչարության գործիքներից բերել, դա կոչվում է ստվերի կրճատման ուղիները։ Ինչ վերաբերում է օրենս դրական մասով, ես գիտեմ, որ լուրջ օրենս դրական փաթեթներ է պատրաստված, որտեղ շահերի բախման, ապրելնի հարստացման, այդ ուղղվածությամբ օրենսդրական փաթեթները գկա եւ ամբողջապես, եթե մենք այսօր ադրությամբ ասում ենք էլեկտրոնային կառավարման մոդելներին, դա նշանակում է նաեւ կոռուպցիոն ռիսկերի կրճատում, ինչու նաեւ ամենատպես այդ մասով նաեւ իրականացված գործընթացներ։ Բայց տարբեր չափորոշիչների գնահատման դա մոտավորապես 20-30% չափ այդպես ներկայացնում է։ Ես հուսով եմ, որ հետագա աշխատանքները, որից դրական աշխատանքները, ինչ նաև այդ մեխանիզմները, որոնք որ պետք է ներդնեն, կտան իրաց դրական արդյունքը։ Ամենայնդպս այն նշաձողը, որ վերցրած է, ահագին բարձր է, ես ուրախ կլինեմ, որ դա իրականացվի։ Այլ չափելի կամ այլ համադրելի ես գործիքակազմ կամ թվային արտահայտություններ չունեմ, կներեք, եթե դուք ունեք, կարող եք ներկայացնել։ Երեք դաշնակցական գործիչները, երբ որ գնահատում են կառավարության ծրագիրը, դա շատ համարձակ որակեցին, այսպես նորամուծություններով, նախաձեռնություններով, բայց նաև ասացին, որ այդ ծրագրից երևում է, որ թվերը իրական են լինելու, այլևս չեն նկարվելու, ստացվում են, մինչև այժմ նկարվել էին։ Եվ նկարվել էին արդյոք, մինչև այժմ։ Դե իրենք ապացուցեցին, որ իրենք ասացին, որ նկարվել են։ Գրել եք, իմ ելույթս լսել եք, ես այդ ելույթի կարծիքի տերն եմ, մնացածից խնդրում եմ, ասեմ, ինչ կորեկ չեմ վերապահում, ասենք իմ գործընկերների ասածը վերլուծել, սա առաջին խնդիրը։ Կա երկրի կառավարության նշանակված վարչապետի ծրագրի հաստատումը, կառավարության ծրագրի հաստատումը, ինքը ասում է, որ մենք ունենք ախտորոշման խնդիր եւ այդ հարցադրումը բարձրացվել է։ Այդ ախտորոշումները, երբ որ ինքը ունեն այդ փաստաթղթերը բերի, մենք կարողանանք կարող ենք դատել։ Ես ոչ դատավորի կեսված կունեմ, ոչ էլ որևէ բան։ Ես սիրում եմ ասել այն ինչի մասին ես կարող եմ պատկերացումներ կազմել եւ հստակ ներկայացնել։ Որևէ մեկի ասածին դակտակում ես չեմ ուզում դիրքորոշում հայտնել։ Եվ 6 ամսվա կտրվածքով, հայ, թե փորձենք կանխատեսել կամ վերլուծել այս ծրագիրը, իբրև տնտեսական հանձնաժողովի նախագահ ձեզ ինչ է հուշում, կոնկրետ ինչ խնդիրներ հնարավոր է ինչ չափով լուծել։ Ներկայացված է ծրագրի մեջ, ներկայացված է, ինքը ունի կարճաժամկետ առումով և երկարաժամկետ առումով։ Կարճաժամկետ առումով կա հստակ գործողությունների մի շարք, նկարագրած է անգամ կա մեխանիզմներ, որոնք որ նկարագրած են ծրագրի մեջ, որոնք որ ներկայացվում են կարճաժամկետ առումով, ինչպես նաև ունենանք արդյունքներ, իհարկե, եթե չենք ունենալ, ուրեմն ասել ենք ոչ մի բան չարեցիր։
Դուք վստահ եք, որ կունենանք այդ արդյունքները, որտեղ այդ մեխանիզմները միշտ էլ նկարագրված են եղել, ներկայացված են եղել։ Բարեբախտաբար, բայց դժբախտաբար շատ դեպքերում նկարագրված չեն եղել, ծրագրերը իրենք հայեցակարգային են եղել շատ դեպքերում, որ նկասենք, որ մեկը ուտա մեխանիզմ նկարագրված եղի, որ եթե դուք ներդրումներ եք իրականացնելու, ապա մենք ձեզ տալենք, ասենք, էլեկտրոէներգիա և գազի արտոնություններ։ Տեսել եք նախկին ծրագրերը, որ եղել եք մոտ։ Ես չեմ տեսել։ Կամ նկարագրած է եղել, որ օրինակ ասենք ենթադրենք սոցիալապես անապահով խավերի համար, պետք է մենք ասենք էլեկտրոէներգիա և գազի սակագինի չսենք, անապահով խավերի դասակարգում հետագայում կտանք։ Նույնպես չեմ տեսել։ Եղել է, որ պետք է աջակցենք։ Օրինակ ասենք նախկին կառավարությունը շատ հետաքրքիր, մեծ շատ հաջելի բան արեց, որ սահմանվեց տարածքների ամբողջ էլեկտրոէներգիայի և գազի սակագինի 50%, այսինքն ինքը փոխհատուցեց, իրականացրեց, այսինքն ավելացված արժեքի և այլ հարկային դրկաչափերի արտոնություններ, դա ընդհանուր գրված է, որ պետք է թեթևացնենք սահմանամերձին, բայց այդ մեխանիզմը, որ նկարագրած է, այստեղ կա բազում տարբեր, ասենք մեխանիզմներ, 6 ամսվա կտրվածքով է ներկայացրած, ինչի համար, որովհետև ուզենք թե չուզենք, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը տալիս է, որ 2017 թվականի, ասենք ապրիլ ամսին պետք է տեղ ունենա ազգային ժողովի ընտրություններ, իսկ սահմանադրությունը նաև ասում է, որ ցանկացած ընտրություններ ձևավորվող նոր կառավարությունը պետք է ներկայացնի ծրագիր, այլ տարբերակ չունենք։ Դե ֆակտո, դե յուրե, մենք 6 ամիս հետո պետք է կառավարության նոր ծրագիրը նականատես լինի։ Հիմա կլինի կառավարության նոր ծրագիրը սրա շարունակությունը կամ ավելի երկարատև այլ հիմքերը, որոնք որտեղում են, շատ ողջունելի կլինի։ Չի լինի ամենակարևորը կառավարությունը, բոլոր անկախ որևէ բանից կառավարությունը նոր ծրագիր է բերելու։